Օգոստոսի 10-ին Սիսիանում տարածվել էր հայկական և իրանական ուտեստների բույրը։ Այստեղ կազմակերպվել էր նավասարդ հայ-իրանական խոհանոցային փառատոն։ Այս փառատոնը նաև շատ կարևոր նշանակություն ունի մի շարք այլ խնդիրների լուծման առումով։ Սա և մեր զբոսաշրջային արդյունքի մրցունակության դիվերսիֆիկացման խնդիր է լուծվում, և զբոսաշրջությունը Երևանից դեպի Հանրապետության մարզեր, համայնքներ, սահմանապահ բնակավայրեր, համայնքներ ապակենտրոնացնելն է և այնտեղ տնտեսական ակտիվությանը նպաստելն է։ Չնայած զբոսաշրջիկների թիվը նախորդ տարիների համեմատ էականորեն նվազել է, բայց նկատելի է, որ հետաքրքրվածությունն օրերցօր ավելանում է։ Նման միջոցառումներին մասնակցում են տարբեր երկրներից Հայաստանում գտնվող զբոսաշրջիկներ։ Мы приехали в Армению из России несколько дней назад. Давно хотели посмотреть страну, потому что никогда здесь не были. И уже объездили несколько городов и совершенно случайно узнали, что здесь идет фестиваль. И поскольку мы до этого смотрели в основном монастыри, храмы, водопады, красивые места, то очень хотелось увидеть национальную кухню всех регионов Армении. Поэтому вот такое место, это սուրպրիզ լյանաս։ Մշակութային միջոցառումների միջոցով զբոսաշրջության զարգացման խթանումը կարևորում են նաև տեղացիները, ովքեր զբոսաշրջային տարբեր ենթակառուցվածքներ են ներկայացնում։ Զբոսաշրջիկների թիվը միանշանակ ավելացել է տուն թանգարան գալով։ Եվ շատ տուրեր ենք ընդունում, և շատ դպրոցականներ, Հայաստանի բոլոր մարզերից մեզ հյուր են եկել և սիրով ճանապարհվել։ Տարբեր հարթակներում հաճախ է քննարկվում, որ Սյունիքի անվտանգության մասին ապատեղեկատվությունը խոչընդոտում է զբոսաշրջության զարգացմանը։ Ես Երևանից հարավ չեմ եղել, առաջ անգամ եմ Սյունիքում, ուրիշ մարզեր Հայաստանում շատ քիչ եմ ճանապարհորդել, Սյունիքը հրաշ չէ, ես ճամփեն արեք բոլոր Սյունիք։ Մենք Ֆրանսիայից հետևում ենք այդ դիեզերակ այդ անունը մոռացա, իրա Գևորգյան YouTube-յան բաներով հետևում ենք և անպայման ուզում ենք այսօր այստեղ լինենք, հուսանք միշտ այսպես լինի։ По поводу того, что этот регион, в принципе, считается неспокойным, честно говоря, мы об этом не думали, потому что мы видим, что люди живут обычной жизнью, и никто не нервничает, и как бы у нас прекрасные гиды, которые вели нас по Армении все это время, и у нас даже никаких мыслей не было о том, что нам небезопасно может быть. Туризми Хайкакан Федерации нахагахи хосков нման паратонери казмакерпума барберакан бнуйте кэрум. Коронавирусից հետո, պատերազմից հետո, մենք անհրաժեշտություն ունենք աշխարհին շատ ներքորեն, ոչ թե հայտարարելով, այլ պարզապես գործով, ցույց տալու, որ տեսեք, այստեղ անվտանգ է։ Գորիսի Մամուլի ակումբ, Ռեգիոնիկ Պլյուսի համար։